Պարոն վարչապետ, այսօր Հայաստանի սահմաններին նոր էսկալացիայի վտանգ կա, թե չկա, Ադրբեջանը պահում է ռազմական ուժեր խտացած, թե ոչ։ Եթե այսօրվա մասին ենք ասում, ես կարող եմ ասել, օրինակ ամեն օր ինձ զեկուցում են հրադադարի խախտման դեպքերը եւ նախորդ ամբողջ օրվա ընթացքում Հայաստան-Ադրբեջան սահմանին այս անցած օրվա ընթացքում հնչել է գրակվել է մի փամփուշտ, մի հատիկ։ Այսինքն սա ստեղության էսկալացիայի շատ ցածր գրեթե զրոյական մակարդակ է։ Այս պահին մենք սահմանում որևէ զորքերի կուտակում չունենք, ոչ մեր կողմից, ոչ Ադրբեջանի կողմից, եւ այս պահին լարվածություն որևէ սահմանին չկա։ Բայց մյուս կողմին ժամանակակից աշխարհում զորքերի տեղաշարժը կարող է տեղի ունենալ մի քանի ժամվա ընթացքում, օրերի ընթացքում։ Հասկանալի է։ Այսինքն հիմա եթե դուք ձեր հարցի պատասխանը կարող եք գտնել այս իմ խոսակցության արդյունքներից կամ հետևանքներից։ Որ մենք կարող ենք այստեղից դուրս գալ այս եթերից հետո եւ պարզվի, որ ինչ-որ բան տեղի ունեցել կամ կարող է տեղի ունենալ։ Բայց ինչ եմ ես ասում, եթե մենք այս հարցերը կարողանում ենք հասցեագրել, պատերազմը դառնում է անիմաստ։ Եթե մենք այս հարցերը չենք կարողանում հասցեագրել, հավանականությունը իհարկե կմեծանա։